Իշխանությունները հատկապես ձեր հանդեպ ուշադրություն են ցուցաբերում, նախ Մխիթար Հայրապետյաններ ձեզ զանգել խորհուրդ հարցրել, այսօր դուք միակ հանրապետականն եք այստեղ, գուցե ուզում են ձեզ նախ էլի հանրապետական մեջ կտավարտի, որովհետև տենց կիսատ չի ծողել են, հա, եթե թույլ տաք իհարկե ձեզ էլ ձեր կուսակցության մի շարք անդամների նման իշխանությունում որոշակի տեղ տան։ Գիտեք, ես երևի պատկանում եմ անհամեստորեն չնչային քաղաքական գործիչների շարքին Հայաստանում նորագույն այս օրերի մեջ, հավիստերի մեջ, որոնց քաղաքական պատկանելության վրա անգամ ամենամոլի հեղափոխականը հասկացանք ունենալ չի կարող։ Ես կարող եմ այս նշանը չխփել, բոլորը գիտեն, որ ես հրամանատական եմ։ Ես կարիքը չունեմ նրա։ Ես վստահ եմ, որ եթե ավելի կոնստրուկտիվ լիներ կառավարությունը, իշխանությունը առասարակ, եւ մայիսի 8-ից հետո չտաներ այն ճանապարհով երկիրը, որով տարավ, մենք ուրիշ հոգեբանական, սոցիալ-տնտեսական, անվտանգային միջավայրեր կունենանք։ Այնուհանդերձ մենք այն, ինչ որ ունենք, իշխանությունից եկող ազդակները պոզիտիվ չեն հասարակության համար, տնտեսության համար, Հայաստանի անվտանգության համար, հասարակության միասնականության համար, պոզիտիվ չէ։ Դե եթե ասում են, որ իջել է բացահայտումների թիվը, մի քանի հատ նոր բլոկբասթեր է պետք նկարել անպայման, անպայման պետք է, մենք բոլորս դժգոհ ենք, վարչապետը դժգոհ է, պետք է անպայման հենց մի քիչ ավելի շատ, այդպես ասած, հուպ տալ։ Դե ի՞նչ է դա նշանակում։ Դա նշանակում է մի բան, երկրի զարգացման հեռանկարի տեսակետից ծրագրեր չեն ստացվում և ցավոք սրտի հանրային կարծիքը կերակրելու, սնելու համար օգտագործվելու են այն տեխնոլոգիաները, որոնք օգտագործվել են, որքանով նրանք էֆեկտիվ կլինեն։ Կարծում եմ, որ նրանք գնալով մաշվել են։ Գամբուն պատասխան։ Այո, այդպես։ Հուսամ չէ, հուսամ նման պլաններ այսօրվա իշխանությունները ինձ հետ չունի։ Նեգատիվ պլաններ գուցե ունենա, պոզիտիվ պլաններ իրանց ինձ պետ չեն, որովհետև իմ կուսակցությունը, ես անձամբ այն քաղաքական դպրոցը, որով ես անցել եմ 2001 թվականից, թույլ է տալիս տարանջատել օրվա իշխանություններին պետությունից։ Ես պետություն սիրող մարդ եմ, ինչպեսին է այն իմ կուսակցությունը, հետևաբար իմ ներկայությունը այսօր կամ Մխիթարի հետ այդ հանդիպումը, կամ երեկվա մեր համատեղ միջոցառումը Ռուբեն Ռուբինյանի հետ